Բարևձե ցարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանի իրավունք օրենք հասարակություն հաղորդաշարն է։ Տաղավարում հյուրընկալել եմ ազատամարտիկների եւ զորացրված զինծառայողների իրավունքների պաշտպանություն հասարակական կազմակերպության նախագահ Ստազորի փոխգնդապետ Ռազմիկ Ռուշանյանին։ Բարևձեզ, պարոն Ռուշանյան, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Շնորհակալություն։ Պարոն Ռուշանյան, խոսենք, ինչ ունենք ներքաղաքական իրավիճակում։ Լաչինի Միջանցքը դեռ փակ է, ունենք Հագայի դատարանի որոշում, ունենք սահման, մի խոսքով, այն ինչը, որ կհասցնենք մեկ ժամվա ընթացքում, փորձենք զրույցի ընթացքում քննարկել։ Փաստորեն մի քանի օր առաջ լրացավ հայկական ջարդերը Սումգայիթում 35-ամյակներ, թուրքի ձեռագիրը չի փոխվել։ Ինչ ակնկալիքներ պետք է ունենանք խաղության պայմանագիր կնքելով այդ նույն երկրի պետության հետ։ Առաջինը թուրքը երբեք չի փոխվի, նա եղել է ցեղասպան, մարդասպան, ազգ դենթել կմնա, իր մոտեցումներն են։ Եթե հաշվի առնենք, որ Թուրքիա երկիրը եւ Ադրբեջան երկիրը ստեղծված են հիմնականում հայկական տարածքների վրա, բնականաբար իրանք պետք է ցանկանան վերցնել այդ պատմությանը, այսքան որ հայեր չլինեն, նորից իրանցից հանգարտ պահանջներ չներկայացնի։ Ինչ վերաբերվում է Սումգայիթին եւ Լաչինի Միջանցքին, կարելի է մի բան ասել, որ Սումգայիթի համար, ահա ես չգիտեմ, մարդիկ մի մասը մոռացել է, մի մասը մեծամասնությունը ջահելներ են, չեն հիշում այն ժամանակվա պատմությունը, չգիտեն։ Սումգայիթի ջարդերը եղավ անմիջապես Ղարաբաղի ազգային ժողովի, այն ժամանակվա մարզային ազգային ժողովի որոշումից հետո, չէ՞, որ միանալ Հայաստանին, Ադրբեջանից, որ համադանություն տա դուրս գա, ես սովետական միությանը։ Հայաստանի գերագույն խորհրդում ընդունվավ էտի համարին Հայաստանը, Ղարաբաղը Հայաստանի տարածք, Ադրբեջանը մերժեց, իսկ Գորբաչովը զգուշացրեց, որ մոռանում եք, որ դուք կես միլիոնից ավել հայեր ունեք Ադրբեջանում ապրել, ապրող, այսինքն ցանկացած, որ նրանց վտանգի տակ եք դնում։ Եվ իրոք եղավ զգեստից Սումգայիթը, եթե չեմ սխալում, փետրվար ամսի 20-ին, այո, փետրվարին, բանին, հետո եղավ Գանձակի ջարդերը, Կերավոբակ, 90 թվականի հունվարի 18-ից Բաքվի ջարդերը, էլ չենք ասում, ընդեղ արդեն հայկական մի շրջաներում, որտեղ կային հայեր, Խանլարը, բանը, Շամխորը, մեկ էլ մյուս, նրանց մասին չեն խոսում արդեն, այդքան շատ նրանց մասին չխոսացին, բայց այդ իրեքի մասին համատարած էր։ Ահա որտեղ գանք մենք արդեն պատմության գիրկը եւ քաղաքականության ընդհանրապես առհասարակ մեր ժողովուրդը, որ հիմա ռուսա մեր սատկումա, ուրիշ բար չունեմ ասել թողեզներին այդ արտահայտության համար, մոռանում է, որ այդ ամեն ինչը ռուսն է արել, ռուսն է սաղ կազմակերպի ամեն ինչում, ոգևոր է, մեկ էլ մյուս։ Հլի հիշեք Սումգայիթի հետո, որ դատը եղավ, ոնց արտասցին արդարացնել, մեկ էլ մյուս է, ադրբեջանական կողմին, բայց իրականում ինձ չէր կարա ասել, որ հա, ջարդել է եւ ռուսական միության կագեբեն էլ դրա հետ խառնա։ Լաչինի Միջանցքի պահով, գիտեք, ну Սումգայիթի պահով էլ կարամասնեն մի բան, որ մեր ժողովուրդը պետք է թարգ տա իր լաց ու կոծը, այդպես դեպքերը պետք է էլ ավելի համախմբեն, ամրապնդեն ազգին, հույս չդնեն ոչ մեկի վրա, այլ մենակ իր միացյալ ուժի վրա, եւ էլ ավելի ամրապնդեն անկախությունը, մեր պետականությունը։ Ես դիմա տեսնում եմ, որ մեր ժողովրդի մեծամասնության մոտ, կարելի ասել, չկա պետականության զգացումը։ Շատ դեպքում ես Facebook-ում մեկ էլ մյուս կարդում եմ, գրված է, մեր պապերը էտ են արել, էտ են արել, էտ են արել, շատ լավ, հարգելի, սարել են, իսկ դու ինչ ես արել, դու ինչ ես արել, պապերի տարածը գցել ես ջուրը թմա, տարավ տարավ ջուրը, բայց էլի այդքան մնում է պապերի տարածը, իսկ դու ինչ ես արել, որ քո երկիրը ազգը լինի անկախ, զարգանա, հակառակ հիմա Ռուսաստանի ոչ ես բռնած,
el aveli vătăratnu viciacă. Oamna sarsa fel nina vor astme kertzikneri mekel mius. La ce ni mijanski pahov care maste imot șat uje zgatovuțuna nastas vor aracină, lacină, octagorzumen, mel, hingeror și arasiună, norit Hayastan, vor scrie la artă în al Rusastanit, Anca Hlinel, Anca Kalkanicum Barel, norit Kashel Kohel et Chaice. Imot ezgatovuțun aracease. E crot paha. Este uzmem mel arthahținerii, hișeținem mi ban. Și ajmai jamanac arthahă. Nu, ce ați haurut-o costă, băi, meța masna, mi-a snacaner, e menchel ca un anchilia cochin, talov bazmativ zoher, băi, apa o veți în cahtanaca. Și au mianul, e arsahum, e hatim jamanac, nu poate admi jamanac. Și așa aterițem, lăsă, urmează asme, nec turchele, dlabel, apur, mec duche, ca mestiș la matric. Și așa aterițem, lăsă. Mana mandetez, lăsă, în vara cinarum, e banum, harhaput ghiom. Și atem lăsat, asta e țină. Eto... Și ajungem în câțiva miasnuțiuniți. Miasnuțiună, vă smorte, mergerea cu hortă, hastateți, hahtanac tarang, u petcheline la ten arțahi miasumă, Hayastanin, hangarți, gânați, uriști, ana parob. De te megavurân, naiev, menac Ղարաբաղցիկ չէ, որտեղ բանից դուրս եկա, որ Ղարաբաղցիկ ուղղակի օգտագործում են մեր արունը, մեր կյանքը, որպեսզի իրանց կոչեն անկախ երկիր. Պարոն Շանյան, եկեք մեր եւ առանձնացում չանենք, որտեղ դուք հենց ինքներդ խոսում եք միասնությունից. Այս պահին իմ խոսքը ուղղված է նրան, որ պարզապես պետք է դասեր քաղենք եւ այսօր այս իրավիճակը. Ես ինքս իմ խոսքը դրան եմ ուղված, որ ժամանակը չի խելքի գանք. Ժամանակն է. Բայց դրա համար պետք է համոզվենք, որ իրոք Արցախում սկսել են նորովի մտածել, այդ վերջերս, որ Լաչինի միջանցելը, որ փակվել էր, էլի Պուտինի նկար են տարածում, պատերազմը կարգին չավարտած նոր էր այդ հաշտույթի բանը, հայտարարությունը ստորագրվել, մենք մեր երեխային չենք հասցել թաղել, ես էլ իմ թուրան չի հասցել թաղել, Արցախցին դիմավորումը ռուսին, սպասիբո տեբե Ռոսիա. Ինչ պետք է անել, հիմա ինչ պետք է անել, կծնանքը երբեք լավ տեղ չի հասնում, կծնող մարդուն չեն հարգում, նույնը նաև երկիրն է, ժողովուրդն է, արեք ունենանք ինքնասիրություն, կանգնենք և պարզ ասենք, դու էդ ես, ես էդ եմ ուզում անեմ, եթե չես ասենք, Ադրբեջանը ունի ընդամենը 100 քանի տարվա պատմություն, չէ, բայց այնուամենայնիվ ես նկատում եմ, որ իրանց մոտ պետականության զգացումը ավելի ուժեղ է, քան թե մեր, որ ունենք հազարամյակների պատմություն. Նրանք պարզ կանգնում, ընդհանրապես ադրբեջանցի քծնող ազգա էլ է, բայց հիմա նայում ես, Ալիևը պարզ կանգնում, ես էդ եմ ուզում, էդ եմ ուզում, էդ եմ ուզում. Մերոնք ռիշ չեն անում ասեն, չէ, էդ ենք էտա, էտա, էտա. Ինչն է պատճառը, ուժերի թե... Որտե մենք սովոր ենք քծնելուն արդեն, դա դարձել է ոչ մոտ է մեր ազգային, ոնց ասեմ, բնավորության գծերից մեկը. Գուցե ոչ թե ազգային, այլ որոշ գերատեսչությունների աշխատելավոչ կամ, ինչ պետք է անենք, ինչ պետք է անենք, Արցախը շրջափակման մեջ է. Արցախը շրջափակման մեջ է, կա Հագայի դատարանի որոշումը, ճիշտ է, այո կա, երբեք Արցախը սովաշ չի մնա, միակ հիմա իրանց պրոբլեմը ըստ ինձ այդ գազի ու էներգիայի բացակայությունն է, այո, իսկ ինքը մենակ սովա չի մնա, հաց կգա, ես ուղղակի ուզում եմ հիշեցնել, թող մեզ հլը հիշեն, թե ինչպիսին էր եղել Հայաստանը 91 թվականի նոյեմբերի 1-ից, այո, նոյեմբերի 1-ից արդեն գազն էլ կտրվավ, ոչ լույս, ոչ ջուր, պատերազմը ավարտվավ, քանի տարի այդ վիճակում էինք, օրեկան եթե չեմ սխալում, 150 գրամ հաց են տալիս մարդկանց, շնչին։ Կտրոնով ենք սխալում, այո։ Ամենի չէր կտրոնով, բայց 150 գրամ նույնիսկ նեն գրադում շրջապակման ժամանակ, այդքան հաշ չեն տվել, այդքան կիշ չեն տվել, բայց Հայաստանի ժողովուրդը այդ ամեն ինչը տարավ, դիմացավ, սարի պես կանգնեց Արցախի կողքին, արցախցու կողքին, հաղթանակ բերինք, ու հիմա
Եթե Արցախից ովաշ չի մնալու, այդ դժվարություն թող քաշի, ոչինչ, դիմանա, ինչի համար, հիմա բացատրեմ, ըստ ինձ, եթե Հագայի որոշումից հետո ևս մի ամիս, ամիս ու կես ճանապարհը չբացեն, ինձ թվում է արդեն մանավանդ, որ այդ ուղղությամբ արդեն նկատում եմ, որ շարժ կա, կլինի արդեն անջատում հանուն փրկության զգացմունքը, որը կբերի Արցախին ազատություն։ Ինչի համար եմ ասում դա, ինձ թվում, որովհետև Հագայի որոշումը ունի ոչ միայն այդ, այլ նաև քաղաքական։ Երկրորդ, եթե հիշում եք, Նիկոլ Փաշինյանը խոսած Գուտերեշի հետ դիտորդներ առաքելություն ուղարկելու համար, չէ՞, Գուտերեշը խոստացավ, որ կպայի բանակենտրոնում, և հետո եկավ Կլարը ստեղ, մեկ էլ մյուս, արդեն աշխատանքը ըստ ինձ էթմ այդ ուղությամբ, եթե էլ նմասում, ամիս ամիս ու կեսը չբացեն, արդեն ընդեղ կլնեն ՄԱԿ-ի դիտորդները, որոնք որ ամեն ինչ ճիշտը կասեն, և վերջը որոշում կլնի իօքուտ Արցախի, այո, դա անջատում հանուն փրկության զգացմունքով։ Միևնույն է, Արցախը եթե մնա Ադրբեջանի կազմում, ապագա չունի, բոլորս էլ հասկանում ենք, իհարկե, բայց ինչ շատ զարմացրեց, հիասթափեց ու ջղայնացրեց, Բաբայևի կամ Բաբայանի, նախկին արտաքին գործերի նախարարի Արցախի, որ հիմա էլի Արայիկ Հարությունյանի խորհրդականն է, խոսքերը հնարավոր չի, որ Արցախը և Ստեփանակերտը և Բաքուն կարողանան իրար հետ քաղաքական գերխոսություն վարել։ Ինչի այդ ձերակերներ սպասում են, որպեսզի Հայաստանը նորից մտնի ընդեղ, Հայաստանի քաշեն պայմանների առաջ, հազիվ է Հայաստան դուրս է գալիս այդ ճահաճից, ու նորից էլ կախվել է Հայաստանի ոչ ինչ, ուզում է քաշել կողքի ճահաճի մեջ, հա, այս զորի բալայական, այդպես չի կարելի, չէ՞։ Դուք հավատում եք, որ Արցախը կունենա իր անկախությունը, դուք հավատում եք, որ արցախցիները կարող են ստեղ… Ես հավատում եմ, որ Արցախը չի լինի Ադրբեջանի կազմում, թեկուզ դա լինի 5-6 տարի հետո, էականը այդ չի, էականը այն է, որ մեկը Արցախը բատագուն դեպքում, ինձ ինձ արդվում, այդ վիճակը կպաշտպանվի իր մոտ, կառավարման իրավիճակը, քաղաքական իրավիճակը, ու հետագայում Արցախի համար կլինի անկախություն։ Հիմա Արցախը կմիանա Հայաստանին, թե չէ, դա արդեն չեմ կարող ասեմ, ժամանակը ցույց կտա, բայց ամենայն դեպս արցախցիները իրանց չեն պատկերացնում Հայաստանի կազմում, դրա մարեմաստում ուղղակի ժամանակին օգտագործեցին մեր արոնը, մեր կյանքը, ինչա որ անկախություն տան, մի քիչ տհաճ կստվածքը։ Դա ձեր կարծիքն է, պարոն Ռուշանյան։ Ամեն դեպքում դուք ինքներդ Արցախում կռվել եք, դուք ինչպես ասացիք, ձեր թորնիկն է զոհվել Արցախում, Արցախը մենք չենք տարանջատում։ Արցախը չենք կարա տանք, ես բան չունեմ ասելու, բայց երբ որ Արցախին ասում են, առանց Արցախի չկա Հայաստան, առանց Արցախի Հայաստան լավ էլ կլինի, բայց առանց Հայաստանի Արցախ կլինի, այդ մեծամետական պահվածքը, հասկանում եք, այդ հոգեբանությունն է։ Պետք է նստել կլոր սեղանի շուրջ, քննարկել, լուծումները դնել։ Բալասանյանի հետ, որ 24 միլիոն դրեջ ջեբը միանգամից, ում հետ, Արայիկ Հարությունյանի հետ, որ խաբելով մանա գալիս, ում հետ հանդիպես նստես, խոսաս։ Իսկ ում հետ պետք է նստել, հա, իսկ ում հետ պետք է նստել, որ ուժերի հետ պետք է նստել։ Ես կկնախնդրեի այդ նոր ստեղծող կազմակերպ կոմիտեն, որ նոր ստեղծվել է, նրանց հետ նստել խոսալ, ինչ ոչ մի բան, ունակ ես դեծ եմ գտնում։ Եվ հավատանք, որ լավ է լինելու։ Ես համոզված, ոչ թե հավատում եմ, համոզված եմ, որ լավ է լինելու, որտեղ մենք եւ ստեղ եւ Արցախին ընդեղ ամուր հոգեբանություն ունենք այդ ուղությամբ, այդ ուղությամբ։ Մնացած հարցերը մենք իրար չենք կարողանում հասկել, բայց կոնկրետ այդ ուղությամբ մենք միասնական ենք մտածում ու ամուր հոգի ունենք, այդ կամք ունենք, դա համոզված եմ, որ լավ է լինելու։ Ուղղակի ելն եմ ասում, այդ վանող պահերը, այո, ես իմ թոր ընդեղ զողպավ, Արցախցին ասում է, հա, մենք մեր ընտանիքները տարանք Հայաստան, հետեկանք ստեղ, ոնց ես եկել, երբ որ Միհրանը բանի Ստեփանակերտի ու Շուշիի խաչմերուկ մանգնած, դյում էր, ժողովուրդ արեք, դեթե մեկը չգնաց։ Պարոն Ռուշանյան, եկեք խոսենք ներկայից, որտև անցածի դասերը անդադար խոսում ենք, ոչ թե մենակ Արցախում ատենց, այլ մեր մոտ սել ատենց, արեք մենք մերն էլ ասենք, որ փորձենք խելքի բերել,
Մենակ առաջինը կազմակերպության գործի մոմենտով կարամ ասեմ, որ Հայաստանի իշխանություններին, եթե դուք մեկը հաշման թամա, վիրահատում եք ընես վիրահատությունը, որ այդ մարդը արդեն կարելի ասել, որ ըստ օրենքի իր կարգը պետք է փոխվի, չի միանգամից չեք փոխում, այլ սպասում եք, որ այդ մարդը նորից գնա, դիմում տա, մեկ, չի կարում քայլ այդ մարդը. Հիմա ես պետք է իր այդ պայմանը, որ ես այդ համերա թևը մտած, տանեմ, հասնեմ Երևան այդ Էրեբունի սոցիալական բաժինը, որտեղ նոր բժշկական հետազոտություն անցնի կարգը փոխվելու համար. Ինչ եք դες պրոբլեմներ ստեղծում մարդկանց համար, կամ Հայաստանը ինքը արդարության, առանց արդարության Հայաստանում չես կարա ոչ մի բանի հասնես, կսպանես դու մարդկանց վերջի հավատի վերջի նշուրները, հիմա արդարությունը, օրինակ ուզեմ խոսքս ուղղեմ ներկայիս նոր դատախազին, Տիկին Վարդապետյան, թե ոնց? Աննա Վարդապետյան, ճիշտ եմ ուզում ասում, Տիկին Վարդապետյանի, որ իրանել են դիմե, որ անցկացնել նաև նոր քննություն Արմեն Բելյանի պահով, որը որ Արաչի Ատյանի դատարանով ամեղ էր ճանաչվել 16 թվականի սասնածրերի գործով ոստիկանության, ոստիկանի սպանության, որ Արմեն Բալյանը դել չի եղել, ներկա չի եղել այդ իրադարձության ժամանակ, բայց դե նրան են մեղավոր համանե, հետո դատախազությունը բողոքարկել է վերաքննիչ դատարան, վերաքննիչ ինչ որ չգիտեմ, լսել եմ տես, որ ինչ որտեղ վերաքննիչը կարա վճռաբեկի գործառույթ իրականացնի, եւ ինքը վճռաբեկի գործառույթ իրականացնելով որոշումը կայացրել ոչ թե 20 տարի, այլ 25 տարի դատի տան, դատախազություն ներկայացրել էր դատարանին 20 տարի կալանք, իրան 25 տարի կալանք են տվել, հիմա հարց, անմեղ մարդուն տանելով դեռ նստածելու չեք հասնում, եթե անմեղ չի, անցկացրեք դատական, անցկացրեք նոր քննություն ու փաստերը դրեք առաջները, որպեսզի սուս մնան բոլոր կողմերը, կամ ինչ է նշանակում բողոքա գնում դատախարության գործառույթի վերաբերյալ, եւ դուք այդ բողոքը ուղարկում եք նույն դատախարության աշխատողին, օրենք, ովքե որ այդ երևույթը թույլ են տվել, այդ օրենքով Հայաստան հանրապետության օրենքով արգելվում է, ու այդ ձևով ուզում եք ինչա Հայաստանում արդարություն ստեղծել, չեք կարող, դե հիմա հարց առաջանում, չեք կարող, թե չեք ուզում, անձամբ ինձ համար չեն ուզում, որ տեսնեմ այդ ամբողջ երևույթները. Կուզեի մի երկու խոսք էլ ասել Հայաստանի կառավարության պահով. Ես դեռ չհասկացա մեր Հայաստանը, այդ ճահաճիչ Հայաստանը անելու համար իշխանությունները ինչ են որդեգրել գրել. Եթե իրանց ասացի պես Հայաստանի շահերից բխող որոշումներ ու գործողություններ, հարց առաջանում, այդ դեպքում դու պետք է ազատվես շատ-շատ պայմանագրերից Ռուսաստանի հետ, ՀԱԿ-ի հետ, ԵԱՏՄ-ի հետ կնքած, բայց դու նորից մտնում ես կիբեր ամտանգության պահով Ռուսաստանի թավան, այդ երման թավան հետ կարաս դուրս գաս, կամ մի ուրիշ բան, Լիդիանի պահով, դե հիմա ստեղծել լավ աշխատումա, բայց ինչի համար պետք է պետ բանը վարչապետի տեղակալ ոնց էլ է, ինչի մասն եք ուզում ասել, ինչը, ինչ եք ուզում ասել, այդ որն է իր առաջ տեղակալը, ասա դերիկ Քերոփյանը եւ էտի, որ տնտեսական բլոկի համար է պատասխան տալիս, ոնց էր ազգանը, Սարգսյան Կարենը հաճախ հնացածում է ռուսական գործակալներ Հայաստանում, նրանց մասին է խոսքը, նրանք նախապայման են դրել, որ Լիդիանի պահով պետք է վարկը վերցվի ասիական բանկից, գիտեք որ ասիական բանկը ռուսական բանկա, ինչ եք դες նախապայման դնում, եթե վիրավորական խոսքեր ասեմ, կասեք վայ վիրավորին, իդուք դες վիրավորում եք ամբողջ ժողովրդին, խելոքներ, իշխանությունը պայքարում է որպեսի
հիմա մեր Հայաստան համար ստեղ ամենամեծ վտանգը ներկայացնում է 5-րդ շարժունը։ Ինչ անի Ռուսաստանը, կանի 5-րդ շարժան միջոցով, բայց հարց իշխանությանը, ինչի մինչև հիմա չես ցրել հայ-ռուսական կազակական միավորումը։ Ինչի՞ չես ցրել։ Այնտեղ սաղ գեներալները փողով դարձած գեներալներ են, գնդապետները փողով դարձած գնդապետներ, այնտեղ նստած է 5-րդ շարժան գլուխը։ Ինչի՞ չեք ցրում։ Մեր հայ-կազակական միավորման, ռուսական, հայ-ռուսական կազակական միավորման գիտեմ ներսից, ներսից գիտեմ։ Ինչ եք այդ բանը անում։ Գիտեք, որ հարկավոր է հապկից մեկին մյուս դուրս գալ։ Հիմա արդեն վճռական պահն է։ Կամ դու կօգտվես, կամ պետք է տուժես։ Օգտվելու համար դե արդեն գիտենք, որ Ուկրաինայում Ռուսաստանը պատերազմը տանուլ է տալիս, օգտվելու համար պետք է միջև ավարտը, դու արդեն լինես իրան շարքում։ Ես չգիտեմ, Նիկոլ Փաշինյան նայելով մի քայլ առաջ անում, երկու քայլ հետ։ Չգիտեմ։ Մեր բանակի ռեֆորմները այդքան ուշացնում են, մեկ էլ մյուս, այդ ինչի է բերելու։ Ես սպասում եմ այդ զենք գրելու օրենքին, որտեղ ուզնեմ ամբողջ ընտանիքը զենքով ապահովեմ։ Ինչու։ Պոլիկնա պաշտպանությունը իհարկե լավ դեպքում։ Ումից։ Թուրքից մեկը։ Գիտեք, ինձ մի բան էլ շատ հետաքրքրում էլի, դաշնակցությունը հենց ասում է, մենք անկախ Հայաստանի առաջի հանրապետությունն ենք կերտը, մեկ էլ մյուս, բայց հարց, 20 թվականի մայիսյան բոլշևիկյան ապստամբությունը դուք խեղդեք այրան մեջ։ Իսկ հիմա ինչ եք ուզում, ռուսին օգնեք ապստամբություն բարձանա։ Եթե դուք չեք ասենք հավաքագրվել ԿԳԲ-ի կողմից, ինչ եք ուզում։ Ինձ մի հատ հարց էլ շատ անհանգստացնում կապված ԱԺԲ-ի հետ։ Ես մի անգամ, երկու անգամ ստեց ասել եմ, որ ԱԺԲ-ն, երբ որ եկավ Միացյալ Հանրահավաքին այդ հապկի պահով, Չուխազյան ու Պապյանի գալուց 3 րոպե հետո արդեն Հանրահավաքը բաժանվավ երկու մասի։ Այդ մասին դուք խոսել եք։ Այո, ասել եմ։ Ես այնտեղ ներկա եմ էլ այդ, որ ինչ որ կատարվել է, այդ իմ աչքերա չա կատարվել։ Ու եթե հաշվի ենք առնում, որ մեծամիտ պահվածք ունի ԱԺԲ-ի ղեկավար կազմը, չի միանում մյուս ուժերին համախմբելով, որպեսի արդյունքի հասնենք, իրան ներկայացնում է ամենաամենան, ու մի հատ նորություն ասեմ, որը որ առաջ անգամ այդ տաղավարում ասում, հաղորդաշարի ժամանակ, առհասարակ այդ մասին լռել եմ։ 21 թվականի ազգային ժողովի ընտրությունների ժամանակ առաջ, ես անձամբ ինքս Տիգրան Խզմալյանին ասի, որ ԱԺԲ-ն անում չեմ տա, որ տարածքային, այդ տարածքային նախընտրական իր շտաբում, շտաբի պետան նշանակե մի մարդու, որը 16 թվականին Սասնա ծռերի իրադարձության ժամանակ, երբ որ միտինգ էր, իր ընկերոջը թունդ, այնպես ասենք, հակասերժականին խապելով բերում են այնտեղ միտինգի ու տալիս է ոստիկանության ձեռը, այսինքն գործտվող է։ Եվ այդ մարդուն ԱԺԲ-ն այդ բան չի անում, նորմալ է իր համար։ Եթե նորմալ է, հարց, այդքանից հետո ուզում եմ տալ ԱԺԲ-ի, թող տան պատասխան, արդյոք նրանք ռուսական պրոյեկտ չեն այդ հակառուսական կոալիցիան ծրելու համար, ժողովրդին, ժողովրդի ուժը ջլատելու համար, եթե չէ, ապա ինչու այդքան բան կատարվում։ Ես 16 թվական իրադարձությունից հետո միշտ ընտրել եմ Սասնա ծռերին, միշտ, և միայն 21 թվականին
ես էլ սասնացուղ չընտրեցի։ Իսկ պարոն Ռուշանյան, ձեր մտահոգությունների մասին իրենց հայտնել եք, իրենց հետ խոսել եք։ Դե հիմա դեռ հայտնեցի։ Այսինքն մեր հարթակից եք այդ հարցերը տալիս եւ ակնկալում եք որոշակի պատասխանել։ Իսկ հնարավոր չէ որ միասին նստեք եւ այդ հարցերը միասին գիտեք ոնց քննարկեք։ Որտեղ ինչպես դուք եք ասում։ Այդքան բան տեսնելուց հետո չեմ ցանկանում մտնել իրանց հետ խոսամ։ Բայց չէ՞ որ դուք հարցեր ունեք դրան պատասխանելու։ Չեմ էլ փորձե, չեմ էլ փորձե։ Մտածում եի արժի, չարժի, բայց իրանց այդ վերջին, այնեմ ասում, հապկի մոմենտով միտինգի ժամանակ որ եկան ու 3 րոպե հետո բաժանվավ միտինգը, ծրվավ, դե շտամություն ոստմարանքներ մեջները, ցանկություն ունեմ տեսնել իրանց որևէ մեկին։ Բայց ցանկություն ունեք, որ բոլորդ միասնակ, բոլորդ միասին։ Դե դա արդեն թող գնա, քաղաքական ուժերը նստեն, ես քաղաքական ուժ չեմ։ Ոչ մի կուսակցության չեմ պատկանում։ Ճիշտ է, ես հիմա համակրում եմ եվրոպական կուսակցությանը, բայց ես անկուսակցական եմ, հասարակական կազմակերպությունը։ Պարզապես ձեր ցանկությունն է, որ լինի միավորում։ Այո, որ նստեն, մյդ իրար հետ խոսան, գան վերջնական արդյունքի։ Օրինակ, ես չհասկացա նաև հանուն հանրապետության կուսակցության կամ Լևոն Շիրինյանին, որ վերջի անգամ հավաքվել են բոլոր կուսակցությունները, քննում են եւ ընդունեցին հայտարարություն։ Երկու բանը մի 4-5 օր առաջ էր կարծեմ։ Այդ բանը, որ Հայաստանը պետք է դուրս գա հապկից եւ գործողություն իրաց հայտարարում իրաց միասնականությունը ու ամենակարևորը, որը որ ինձ զարմացրեց, որ ԱԺԲ-ն չհակաճառեց այդ կետին, այներ որ Հայաստանում իշխանապահությունը կարող լինի միայն ընտրությունների միջոցով։ Եթե պետք լինի, արդեն կհամախմբեն փողոցային պայքարի միջոցով, բայց նորմալ ձևով, ոչ թե այնպես ագրեսիվ, որը ունի ԱԺԲ-ն։ Այդ կետին ԱԺԲ-ն չհակաճառեց, բայց ինքը ուներ իր երկու ավելացումը, այդ էներ, որ կընկնվի հայ-ամերիկյան բանը, դաշնագիրը, դաշինքը, որ Իսրայելի հետ է, եւ մի հատ էլ կար, չեմ հիշում։ Բայց այ հանուն հանրապետության կուսակցությունից Մեհրաբյանը մասնակցում էր, բայց թողեց գնա, չստորագրեց։ Լևոն Շիրինյանը ընդհանրապես չկար։ Ես ուզում եմ հասկանալ, թե իրանք ինչ այդ քայլին դիմեցին։ Ինչի՞ չեկան, չմասնակցեցին, չստորագրեցին։ Եթե ամփոփենք ձեր մտահոգությունները ներքաղաքական կյանքում տեղի ունեցող իրադարձությունները, ոչ թե տանում են մեզ դեպի զարգացում, ես տեսնեմ մի բան, որ էլի Ղարաբաղի խզգետի նման որ կա առակը։ Ձեր մտահոգությունը հենց դրան է վերաբերվում, որ այդքան հետո մեր կուսակցությունները խելքի չեն գալիս, որ հարկավոր է միասնականություն, ամեն տեղից կգորան, կգոչեն, կասեն, վայ, երկիրը պետք է հանենք, վտանգի մեջ է, մեկ էլ մյուս, կործանման եզրին ենք, բայց չկա համախմբվածությունը։ Ու համախմբվածության չլինելու պատճառը այդ իրաց մեծամիտ պահվածն է։ Եա ես եմ ամենալավը, ուրեմն պետք է առաջարկությունը ալի ինձանից, իսկ մյուսները պետք է համաձայնվեն։ Պետք է համախմբեն իմ շուրջը։ Նա չեն ուզում նստեն իրար հետ գան մյդ ընդհանուր հայտարարի։ Ինչքան հաճելի էր, որ հապկի դեմ ցույցին, երբ որ Տիգրան Խզմալյանը հայտարարեց, ասես դա ցենց հիմա դավայ միտինգ անենք, ի աջակցան աջակցություն հապկից դուրս գալու, Նենսի Փելոսնը գալիս է, թող տեսնելի, որ մենք այդտեղ կան մարդիկ, որոնք որ ուզում են Հայաստանը դուրս անել ցեղից։ Երկու ժամ հետո ելավ միտինգը, բայց այ մասնակցում էր, ճիշտ է, Արման Բաբաջանյանը չկար, բայց մասնակցում էր Վանա Ռուբեն Մեհրաբյանը, Լևոն Շիրինյանը դեռ չէր չեկավ չտեսա։ Պաստորեն կան տարբերակներ համախմբման։ Այո, կան տարբերակներ։ Եթե իրանք դավանում են մի բանի, որ պետք է ինչպես ԱԺԲ-ն ասում, կամ եվրոպական կուսակցությունը կամ մյուսները ապագավութացում, ուրեմն դավայ բարի ելեք հավաքվելու ապագավութացման շուրջ, եկեք ընդհանուր հայտարարի, ոչ թե ամեն մեկը ձերը բնդեք։ Արա Պապյանը, որ այդքան գոռում է, այդ կանադան դու դեսպանը էր, ինչ արեր։ Դրա մասին չխոսենք, ձեր մտահոգությունների մասին դուք խոսեցիք, համախմբում է պետք ներքաղաքական կյանքում։ Պարոն Ռուշանյան, իսկ ինչ կասեք Ռուսաստանի Դաշնության արտգործ նախարարի այցի մասին Ադրբեջան։
Երևի հետևած կլինեք, հնարավոր է հետևած լինեք ասուլիսին, ես հետևել եմ, բայց իմ մոտ ներ տպավորություն առաջացավ, որ Լավրովի այցը բան, Բաքու, մեկ ուզում էր Հայաստանն ասել, որ մենք դեզանից շատ ուժեղ վիրավորված ենք, թեկուզ մենք քեզ վաճարկենք, քանի դու չպետք է հակաճառես, իմ հետ մոտ տպավորություն ցավ. Եվ նաև մեսեջ էր Հայաստանի, որ տես այնուամենայնիվ Լաչինի միջանցքում չլինի ստուգիշկետ, այսինքն մենք քեզ հասկանում ենք, ուզում ենք օգնենք, դու էլ քարը փերսը թափի, արի նորից քո խոցը մտի, ինձ թվում։ Դե բնականաբար Լավրովը, հիշում եք Դիմիտրիև, ոնց էր, դա Մեդվեդև, Դիմիտրի Մեդվեդևը, երբ որ նախագահ էր, ռուս թուրքական պայմանագիրը մարտի 16-ին Կոպյան պատվավոր ձևով հանձնեց Ռուսաստանին, այնտեղ մենք տեսնում ենք, շարունակել ենք այդ գիծը ու գնալու ենք, ինձ այն ժամանակ էր արդեն պայմանավորվել 16 թվականի պահը և 2020-ի պատերազմը, հիմա ինքը որ Լավրովը գնացել անդեղ Բաքու, կակրաս իրանց ասելով այդ իրանց այդ ստրատեգիական համագործակցության պայմանագրի տարելիցի կապակցությամբ, այդտեն էր, որ Հայաստան, եթե խելքի չգաս, մենք քեզ էլի ավելի վատիճակի մեջ ենք գցելու, իսկ Հայաստան այդ դեպքում պետք է շատ արագ կտրուկ որոշում կայացնի, ու սուսուփուս դուրս գա հապկիցել, ապահիցել, մեկ էլ մյուս միանան դեղ արևմտյան կոալիցիայից արդեն պայմանագրերը կապել, շատ արագ, կամ կարա էտի կազմակերպի զուգահեռ որ տանի և դուրս գա և միանա արագ, միաժամանակյա, այդ արդեն քաղաքականության հարցը, քաղաքականության ղեկիները նստած են ԿՊԵ-ականներ, թող իրանք որոշեն, թե ոնց են անել, իրանք են պատասխանատուն, բայց հիմա արդեն ես տեսնեմ, որ կա ինչ-որ տեղ անկախ մեր համար քաղաքականություն, թեկուզ եւ հռետորական մակարդակով, որը օրինակ ցույց տվեց նաև Ալեն Սիմոնյան երեկ, ապա ամեն մի ակնթարթ ուշացումը Հայաստանի համար կլինի մահացու, պետք է արագացնեն, արագ աշխատեն, արագ աշխատեն և համախմբվենք, այո, համախմբը ամեն պարտադիր է, բայց նորից իմ ասում, դրա համար հարկավոր է իրանց ամբիցիաները գցեն մի կողմի վրա, ելնեմ ասեմ, ես հասարակական կազմակերպություն եմ, իմ գործը իմ ոլորտում, իմ հնարավորությանը սահմանելում օգնի, օգնելն համախմբմանը, բայց նաև բաց կանել ասել, դու սրիկայություն ես անում, եթե անում ես, դա է իմ գործի երևույթը, և ես դա կանեմ, հետո ինչ որ ես հիմա հարաբանդեց ասեմ, առավելություն տալիս եմ եվրոպական կուսակցությանը, որտե ես տեսնում եմ, որ Տիգրան Խսմալյանի ամեն մի ասացը, իմիջած նույնն էլ նաև Սարգսյանի, Արամ Սարգսյանի, ասածները իրանք բավական ստապ վերլությունը և կատարվում են, հետե մենք տեսնում ենք, եթե հանգարդ հանրապետական կուսակցությունը, բայց եվրոպական կուսակցությունը վաղը միսուր ինձ հիասթափեցնի, ես հանգիստ կասեմ, Վիլյան ջան, ցավդ էլ տանեմ, դու քո ճանապարհով, ես իմ ճանապարհով, ես կուսակցության անդամ չեմ, ես ինձ հասնում է ընդհանուր գործի գլխավոր գործը, այդ նպատակին հասնելը, այդ ճանապարհ ես կօգնեմ ցանկացած կազմակերպության, որը կգնա, հետե տեսնեմ, էլ եմ ասում, եվրոպական կուսակցության հետ ուղղությամբ չի գնում, կասեմ քեզ հաջողություն, ես գնում եմ այն մարդու, այն կուսակցության մոտ, որը որ գնում է այդ ուղղությամբ, այսօր էտի ոսմոր մարդը ընտրության ժամանակ այսօր ընտրի բաժակին, վաղ ընտրի սեղանին, ու մի բան էլ ես տեղ կուզեմ այդ ֆոնի վրա շեշտել, դիմել իմ ժողովրդին, սիրելի ժողովուրդ, ընդհանրապես սովորություն արեք, առաջիկա 4-5 ընտրությունները մեկ անգամ ընտրելու, ում որ կընտրեք մեկ անգամ, ընդհանրապես մեկ անգամ, նախկիններին մոռացեք, ներկայիս արտախորհրդարանական ուժերից մեկին ընտրում եք, միս մի անգամ,
հաջորդ ընտրությունն արդեն նրան չընտրեք, ուրիշին ընտրեք։ Ինձ էլ կընտրեք օրինակ համար, եթե ես գամ ընտրության, ինձ էլ ընտրեք, երկրորդ անգամ չընտրեք, երբեք չընտրեք։ Բայց դե մտածեմ հենց է, մենք կարող ենք արդյոք համախմբվել։ Մեր պատմության ընթացքում մեր ոնց ասեմ, ամբողջ դժբախտությունների ակունքը հենց ելել է այդ անհամախմբությունը։ Պետք է հավատանք, պարոն Ռուշանյան, Գառնան առաջին օրն է այսօր, այնպես որ պետք է հույսերով լցվենք և կարծես թե բնությունն էլ այս պահի դրությամբ Արցախում, որքան գիտեմ, այսօր մինչև պլյուս 25 աստիճան տաքություն է, այնպես որ գուցե այս ամենը իրոք մեր օգտին է։ Աղետները շարունակվում են Թուրքիայում, աղետը փաստորեն չդադարում։ Թուրքիան արդեն կարելի է ասել չոքած վիճակում չէ, պարկած վիճակում է, բայց ամեն դեպքում Թուրքիան էլի ունի այն հզորությունը, որ կարա ստեղ խառնակել կամ օգնել։ Էրդողանը ներողություն խնդրեց իր ժողովրդից աղետի հետ կապված։ Իրա ժողովուրդը կխնդրի, որտեղ ինքը հույսունը, որ գոնե այդ պարագայում ներողությունով ինչ որտեղ հապկացնի ժողովրդից, եթե նորից ընտրվի, բայց չեմ հավատում, որ ինքը կընտրվի, չեմ հավատում, արդեն մեռավ իր ընտրությունը։ Ընդհանրապես Էրդողանի կուսակցությունը ես չեմ հավատում, որ նրանք կընտրվեն։ Կարող են մտնել մեջլիս, բայց փոքրամասնությամբ։ Ամեն դեպքում իրավիճակը փոխվում է, թե երկրից, մեր երկրի սահմաններից դուրս, իրավիճակը նաև փոխվում է, և իօքուտ մեզ է փոխվում, բայց մենք կտեսել չենք ուզում հասկանանք, որ էդի այն պահն է, որպեսի համախմբվենք ու արագ տանք գործը անենք, դուրս գանք այդ ցեխից, կեճահաճից, դուրս գանք արագ, եթե մենք համախմբվենք, մեզ հաղթող չի կարալի ոչ մեկը։ Հիմա որ ասում են, տեսեք Արցախում ինչ վիճակ է, բան, եղբայրներ, հանգիստ, 90-ականներին 100 անգամ ավելի սարսափելի այլ է, բայց մեր հավատը և համախմբվածությունը օգնին հաղթենք։ Պարոն Ռուշանյան, եթե այլ բան չունեք ավելացնելու կամ ասելու… Այլ բան չկա, մենակ ցանկանում մեր ժողովրդին և Հայաստանում և Արցախում, մանավանդ արցախցիներին, վերջտվեք ձեր ռուսամոլությանը, վերջտվեք։ 90-ական թվականին դուք ռուսամոլ չէիք, ինչ ձեզ հիմա, ինչնակ հաղթանակը մերը կլի, ուրիշ ոչինչ։ Շնորհակալություն եմ հայտնում, պարոն Ռուշանյան, ես էլ եմ շնորհակալ մեր տաղավարում հյուրընկալելու համար, դուք ժամանակ առ ժամանակ այստեղ եք լինում, երբ որ մտահոգված եք լինում և հարցեր եք ունենում, ուզում եք կիսվել, բարձրացնել և ստանալ դրանց պատասխանները։ Հուսանք, որ հաջորդ անգամ ինչ-որ հարցերի պատասխաններ դուք կունենաք արդեն։ Դե հաջորդ անգամ ես խոստացել եմ մենակ բան, ես ամեն ինֆորմացիա չի, որ կտամ միանգամից, որտեղ դա կարաբերի հատ վատ վիճակի, սարսափելի վիճակ վերի, բայց խոստացել եմ, որ ամեն անգամ ինֆորմացիան կտամ դոզավորված, որպեսի իմանան մարդիկ հանգիստ ընդունել, մարսել, գիտակցել, հասկանալ։ Հաջորդ անգամ էլ ուրիշ ինֆորմացիա գուցե եւ լինի, ու ես չգիտեմ, հլա մեր ուզում եմ հանդիպեմ նաեւ ազգային ժողովում համապատասխան կառույցների հետ, մի քանի խմբերի հանձնաժողովների հետ որոշակի հարցերի շուրջ, տեսնենք։ Դե կհանդիպեք, կքննարկեք դրանց մասին, եթե պետք լինի, այստեղ կբարձրացնենք։ Եվս մեկ անգամ, եթե հանգարդ մերժնել հանդիպումը, անկման տեղյակ կպայեմ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում, հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղությամբ։